Երկկուսությանն նસારան հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հայաստանի արտաքին քաղաքականության եւ Բրյուսելյան համաժողովի արդյունքների շուրջ զրուցում եմ Հայաստանի եվրոպական գործակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ։ ողջույն։ ողջույն։ Բարոն Խզմալյան, Բրյուսելում տեղի ունեցած Հայաստանի ռազմավարական ապագա Հայաստան Եվրոպա Երկորիա համաժողովը, որը կազմակերպել է Արավելյան կործունկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմը, ինչ դեր ու նշանակություն ունեցավ, եթե նայev հաշվի առնենք, որ քաղաքացիական ներկայացուցիչները արտախորտարանական ուժերը էլ ཐվում նայev դուք ովերը լծակ ճունեն ռազմավարական փոփոխության։ Պորձում են ունենք որը դու թվայինիչ կատարվեց Բրյուսելում, դա պետական այց չեր, դա պաշտոնական ճերմարք չեր։ Եվ այնուամենայնիվ դա մի հարթակ էր, որտեղ Հայաստանից ցուսադրաբար չգնալով Մոսկվա եկավ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը, որտեղ եվրոխորհուրդարանից եկան մի շարք աջակցամարներ եւ դեսպաներ, այդ թվում նաեւ արևելյան համագործակցություն կոչվող այդպիսի պլատֆորմ կա, որը միավորում է 6 առաջ 6, հիմա Բելարուսի դուրս եկավ 5 երկրների երկրներում ավագ դեպան, Դիրքշոբելը։ Այսինքն սա բարձրաստիճան այդ առումով հանդիպումներ եւ ինքնստիքյան դա աննախադեպ է, երբ Հայաստանից 2-3 տասնյակ ներկայացիչներն որոնք ինչ են ներկայացնում այն ինչ մենք անվանում ենք քաղաքացիական հասարակություն քաղաք, ու հաճախ ասում ենք որ այն չկա მართվում է կա այնտեղ կա այն երեք կուսակցությունների ներկայացուցիչներ եւ երկու տասնյակ համարյա ոչ կառավարական կազմակերպություններ այնտեղ այնը ինչ մենք անվանում ենք են, ժողովրդավարական ուժեր եւ եվրոպացիների համար շատ կարեւոր է դիտնել որ իրենք գործ ունեն Հայաստանում ոչ թե մեկ մարդու Նիկոլ Փաշինյանի հետ իր տատանոմներով, իր թ <li> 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 մի քանի տասնյակ մարդ կան, ես աստանում մնում է 2-3 օրով առանց նրանք անվանում են ժողովրդավարական ուժեր։ Բայց բoctաբար յետո անգամ մենք չլինենք, այն այնուամենայնիվ այդ գավառապարները արդեն ապրում են իրենց սեփական կյանքով եւ Բրյուսելը երկու առումով շատ կարեւոր է։ Մեկ այն, որ կգրկնում եմ դա ժողովուրդը ինչ է լսում է, դա Բրյուսելում հավաքվեցին սո ռուսականներ գրանդ կերան կամ դորտ կերան սուրճ խմես ինչա իրականում այստեղ հայտեր մենք եվրոպա այնտեղ որոշ բաներ են ասում թելադրում են անգամ օրինակ ես ասացի որ գիտեք մենք չենք ընդունի արցախի հայաթափումը պատրիարցիդը հայերեն ազերկումը որպես գին ժողովթաբարության համար որովհետև մենք Եվրոպա գալիս ենք ոչ թե գինը ճշտելու, մենք գալիս ենք արժեքները կիսելու։ Մեր արժեքները եւ Եվրոպայի արժեքները նույնն են։ Մեր արժեքները եւ ռուսաթրկական այդ դաշինքի արժեքներն են տարբեր։ Եվ դա գնի հետ կապ չունի։ Եվ նման բանավեճեր եվրոպացիների համար նորություն են եւ կարեւորում են իրենք դա որը ի դեպքում կապեր են ստեղծվում ամեն մի գաղապարի յետևում կա կենտանի մարդ կամ կառույց եւ այսպես է կա երկու ձև գորգ ստանալու քեչա եթե որ պարզապես տրորվելով բռնվում են հա այդ մասնիկները եւ դառնում են ինչ որ խալի կոպիտ ասած եւ գորգ եւ որ նախապես մշակված, նկարված զարթերով ստեղծվում է համառորեն համբերատար այն ինչ պետք է դառնա իսկական գորգ։ Եվ մենք հիմա այդ առաջինն ենք անում, կներեք, երկրորդն ենք անում, որովհետև առաջինը մենք ծերեց նրան, որ այդ քեչան քրքրվեց, ճղվեց, եւ մենք շատ անմխիթար վիճակում հայտնվել էինք։ Մենք որպես ասկ, որպես պետություն մենք դեռևս գաղութ ենք, մենք դեռևս պատանդ ենք եւ ձեւանում ենք, որ չի, դա մենք պետություն ենք, որը ընդդրություն է, չկա ընդդրություն ցավը սրտի կամ բարեբախտաբար։ Եթե լիներ ընդդրություն, որ կողմ գնալ, մենք հերթական սխալ կանեինք։ Ես ուրախ եմ, որ մենք սխալվելու տեղ այլևս չཐողեցին։ Եվրոհանձնաժողովի, Եվրոպա պարլամենտի եւ եվ հայստանյան ներկայացծիչները տեսակետներ հայտնեցին, Հայաստանի եւ Եվրոինտեգրման վերաբերյալ ըստ եվրոխորհրդարանը հիմա քննարկում է ռազմական օկնության դրամադրումը, վիզաների բարձեցումը։ Կարող ենք ասել, որ եվրոմիությունը պատրաստ է բացել Հայաստանի համար եւ ինչ հնարավորություններ կլինեն, նայե բանվտանգային առումով։ Դա չէ ինչ պատո, մենք ու գող չենք, որ պատոանից մտնենք։ Եվրոմիությունը դուր է բացել եւ հوتنք այս ձապերտ դալիս իբր բաշինյանն ասած այն ինչ մենք գոնե որ մեր կորպորես կու, կուսակցություն մենք 5 տարի իրենից սպասում ենք եւ հորդորում ենք ասում։ Կարող ենք ասել դռները լայն բացել են։ Դե այլ ո՞նց է լինում։ Եվ Եվրոպայի արտաքին հարցերի անձնակատար Ժակ Բորելը ասաց ավելի ճիշտ կգտնեց այն, ինչ ինչ դա ասացի ամերիկացիները, որովհետեւ Եվրոպան եւ Ամերիկան դա Դ տարբեր բաներ չեն իրականում Ամերիկան դա եվրոպայի շարունակությունն է գաղափարական։ Եվրոպան էլ Ամերիկայի տեխնիկական շարունակությունն է։ Իրականում դա նույնն է, այսպես կոչված միավորված արևմուտքն է, որտեղ մենք հիմա իվերչո բարեաճում ենք մտնել, որում ես ողոց սпасումերի միջալոց եւ որի դեր օրանում մենք տեղ ունենք, մենք կանգնած ենք այդ որը անում։ Ասած ի՞նչ է։ Իրանք ասացին բոլոր ձեր խնդիրները լուծվում են եւ իրենք բաց մա թիվ անգամներ մեծ դա առաջարկում։ Անվտանգություն, այո, դուք ունենաք զենք, դուք ունենաք երաշխիքներ, դուք ունենաք parzapes աջպաստանություն, բայց դա առաջի անգամ չէ որ ասվել։ է. Դա ասում էր Փաշինյանին Ջոն Բոլտոնը, դա ասում էր Սերժ Սարգսյանին Հիլարի Քլինտոնը, դա ասում էր Վազգեն Սարգսյանին Elbert Gorod Asmer Levon Ter Petrosyan-in James Baker-ը դա հայաստանյան իշխանությունները չէին ընդունում։ Այո, հայաստանյան իշխանությունը չէին ընդունում, դա հայաստանի իշխանություններ չուներ։ Որտեղ վայաստանը դա առ այսօր այ մոտավորապես 1 ամիս առաջ հոկտեմբերի 17-ին երբ որ Փաշինյանը առաջին անգամ աշտոնապես Ստրասբուրգու Եվրոխորտարանի նիստին ասաց որ Հայաստանը պատրաստ է ներզինել Եվրոպա այդ, նույնքանով հնարավոր է։ Որքան որ Եվրոպան անցնում է։ Էս դրանից առաջ էլ ասում էր վեկտորը չենք փոխի։ Հիմա ինքը կարող է շատ հագիստ ասել, բայց մենք որ վեկտորը չենք փոխում, չէ՞ որ 22 թվականի նոյեմբերից երբ որ ինքը արդեն առաջին անգամ հրաժարուած ստորագրել հապկի պայմանագիրը 5 տարվա մինչև 300-ը երբ որ հերթական անգամ հայալված հապկի գագատնաժողովին գնում ես մանիպուլյատիվ են ես մի անգամ հատուկ անդրադարձա դրան ու ասացի որ երևի ես չէ որ պետք է մեկնաբանեմ այդ նոթարական կարևորության հայտարություններն արվում, այսինքն նոթարը պետք է ամեն խոսքի տակ ստորագրի, ինչը ինչ է ինչ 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 նշանակում։ Ես չեմ ուզում մեկնաբանել, թե ինչ է ասել Փաշինյանը, որովհետեւ ես քաղաքական գործի չեմ եւ ես պարտավոր եմ, եմ հավատալ միայն գործերին։ Գործերը ավելի խոսուն են հիմա, քան խոսքերը։ Խոսքերը շատ ավելի զուսպ են, ասեմ ձեզ, բայց քայլերը արվում են։ Եթե անվտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյանը գαλλισε Բրյուսել այլ ոչ թե Մոսկվա, եթե պաշտանոցian նախարարը Փարիզը գնում, եթե գոհավոր շտաբի լոնդ... պետը ամերիկացիների հետ քննարկում է պաշտպանության հարցեր, եթե Արարад Միրզոյանը Լոնդոնում է եւ Փաշինյանը Կրկին չի գնում Մինսկ համենը նշանակում է, որ այո, մեր կառավարությունը գործում է, գործում է այն ոճով, որը իր համար ընդունելի է։ Միգուցե մենք ավելի մեծ ակնկալիքներ ունենք, բայց տվյալ դեպքում այս պահին արդեն, երբ որ շարժումը սկսվել է, կարևորը voting-ի տակ չընկնել եւ չհանգարել։ Օգնել կարելի։ է. Ես այն ընդդիմության մասն եմ ներկայացնում, որը ցտը օգուսում եմ անպայման ցանկացած գնով իշխանություն փոխել եւ իշխանություն դառնալ, անկերքե ուզում եք իշխանություն դառնալ, բայց մենք երاداتում ենք մեր մտքին մենակ իշխանությունը չէ, մեր մտքինը իշխանության միտքը փոխելը։ Դա է մեր գաղափարը եւ մեզ աջակցելով իշխանության կողքին։ Տեսեք, կողքին ենք մենք թե արքեվից թե հետևից ժամանակից ցույց կտա, բայց ես մի բան արձանագրեմ ը 2021 թվականին երբ մեր քուսակցիոն առաջին անգամ սկսեց շփվել իշխանությունների հետ, ես ասացի, որ մեր օրակարգը եվրոինտեգրումն է։ Այդ ժամանակ մենք գտնվում ենք ճնշված փոկրամասնության վիճակում, կարկավիճակում, մեր ասացները կամ հեգնում են, կամ մերժում են, կամ պարզապես անտեսում են, անցած 3 տարի այդ երկտարիները լցված են կորուսներով մարտկային, տարածքային, բարոյական, հոկեբանական հիմա կառավարությունը անում է այն, ինչ մենք ծրագրում էինք որպես զսուցացություն։ Հիմա մեր գաղապարախությունը դառնում է պետական պետական քաղաքականություն։ Եվ ոչ մի ընդդեր այլ քաղաքասարակության, հա։ Ես չեմ ասի, որ քաղաքասարակությունը բոլորը միաձայն <king> մենք մինչև հիմա անգամ հենց այս ժամերին քող հասարակության անգամ ժողովթավարական դա շրջանակներում թեժ վեճեր են գնում օրինակ եվրամիության անդամակցությունը արդեն այդքան մերժողական բանի չի արժանանում ռեակցիա բայց նատոյի անդամակցությունը դարըս վիներով է ընթանում մի մասի կողմից կարծում են որ չէ պետք չն ատო մենք կարող ենք ինչ որ ուրիշ ձև գտնել ի՞նչ -որ -որ Ա, պահանջվ, է շատ վտանգավոր ծնորքը իսկ հանդրեն պահանջը ինչպիսին է հանդրեն պահանջը դուք ինչը կարծում ես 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 պետք է արցնեմ հանդրեն պահանջը դուք լրագրող եք դուք ավելի լավ պետք է դա իմանաք մենք ձեռակերպում ենք ֆնթիրը մենք ցույց ենք տալիս յելքերը մենք ցույց ենք տալիս ճանապարը Անդրանային պահանջը մեզ ոչ այնքան հաճելի թվեր է ցույց տալիս մեկ օգես ամիս առաջ անդրանային գնաតakanը մեր փոսակցան 1% էր քաղաքային ներդրումներում ամիս չանցած մեր գաղապարախությունը կրկնում եմ դարձավ քաղաքականություն պետության քաղաքականություն թե պատերազմը շատបាន վճռեցին Չէ ընդհանը մեկ ամիս առաջ ճիշտ արցախյան հայերտապումը ամնկավ այդ քաղաքապետարանի հայտարարակ ընտրությունների հետ նույն օրն էր 19 եւ ես իմ ցուցակներին մատնանշեցի որ դա ուղիղ կապ ունի դուք չկարողացաք միավորել ժողովրդավարական ուժերը պարտվեցիք որովհետեւ այն ինչ հետո տեղի ունեցավ դա կոմպրոմիսների եւ գործարքների արդյունք էր բայց փաստն այն էր որ մի քանի օր հակապետական ռուսամետ ուժերը ունեն առավելություն քաղաքապետարանում եւ հենց այդ պատճառով ռուսները սկսեցին ազերիների ձեռքով հայաթափումը հույս ունենալու որ 100.000 փախստական կգա Երևան կլցվի եւ կսրբի կտանի այս ժողովրդավարական ուղինա համաժողովին ընդունված հրջակագիր, որի կարևոր ուղերձներ, որ Հայաստանը Եվրոպայի ինտեգրալ ու հերանակարը հրջակվում է ռազմավարական։ Որն է լինելու հաջորդ քայլը, ծեր քարտիկով Հայաստանի իշխանությունները բավարար ջանքեր գործադրում են իվրոինտեգրալման համար։ 5 տարի առաջ մենք հրապարակեցինք մեր քուսակցիան ծրագիրը, որտեղ իվրոինտեգրումը առմեգզիտը, այսինքն դուրսբերումը հայաստանի հաբկից ԵԱՏՄ-ից եւ ԱՊՀ-ից եւ անդամակցումը Եվրամիության եւ եվ ՆԱՏՕ-ին դրված էին որպես քուսակցության ծրագիր։ Հիմա մենք տեսնում ենք 5 տարի անց, որ սա հర్చակագիրը, որ ընթանում է ժողովրդավարական հանրություն, հան, ուրեմն 5 տարի առաջ դա չէր ձևակերպվում կառավարությունը դա չեր ընդունում։ Բավականաչափ αρնում է կառավարությունը, թե չէ, դա մեկ ամիս էլ չի անցել։ Ամսի 17-ին մեկ ամիս կորանը, ինչ Փաշինյանը ասաց, հա, եվրոինտեգրման ուղի խոսքը չասելով, բայց ոստորինս սկսեց գալեր ձեռնարկել եւ մենք տեսնում ենք այդ առաջին գալերը։ Այսինքն դուք ես համարཔարզ է որ Հայաստանը որ ուղիով գտա։ Այո։ Հայաստանը աթեն գնում է այդ ուղիով։ Մենք անցել ենք, գիտեք, ճանապարհին կա կետը, որից հետո դեռևս կարելի է վերադառնալ։ Մենք անցել ենք այդ կետը որպես պետություն, որպես պետական փորձ։ Մենք հիմա ապագաղութացմամբ ենք զբաղված, եւ սա հասկայական դա ոչ միայն քաղաքական, դա տնտեսական հարց է, գաղապարական հարց է, հոգեբանական հարց է։ Մեր տնտեսությունը դեռևս կեսից ավելին ռուսականն ռուսական է։ Դรามանը մարտնչում ռուսական ազդեցությունից դուրս կգա թե ոչ, հաշվառնելով այդ կեր քաղվածություն ահա ռուսաստանից մեզ օգնում են մեզ ձգում են մեզ ամերիկացիները 24-ի առաջ հայտարարել են որ եւ ձմռան հոքսերը պատրաստ են հոկալ այսինքն գազի նավթի վառելիքի ցանկացած ճեվով Իրանն էլ է մեզ դա պատրաստ հապահովել որքան հնարավոր է եւ պաշտպանական առումով այսինքն բոլոր խնդիրները ծուցակով։ <ETS> Ենք պատրաստ են լուծվել։ Եթե մենք դա ավելի շուտ ծե ուղարկենք եւ ավելի շուտ քայլեր անենք, մենք կլսենք կլ նույն պատասխանը։ Մենք չենք տալիս հարցը, մենք դուրը չենք թակում։ Հիմա իրենք չսպասեցին, որ մենք դուրը, իրանք դուրը բացեցին եւ մեզ քարշ են տալիս, որովհետեւ մենք երևի իրենց ավելի շատ ենք պետք, քան մենք քան նրանք մեզ։ Մեր ժողովուրդը դա միչեվ հիմա չի հասկանում։ Նկատի ունենալով Միջանցկի վերաբերյալ 3 երկրների հայտարարությունները ադրբեջանի խոսույթը թե հայաստանը արեմցյան ադրբեջանը հնարավոր հարτσակում ագրեսիա ռազմական հնարավոր համարում է ադրբեջանի կողմից եւ նման պարագայում հա արևմուտքը եվրոպան ինչքայլեր կձեռնարկի միջազգային մեխանիզմներ կլինեն թե ոչ ըստին ադրբեջանը երբեք ինքնուրույն չէր հարτσակում եւ չի արτσակվի Հայաստանի վրա դարուստանն հորցակվում ռուսաստանը տարբեր վայրերում տարբեր պատերազմներ է վարում այսինքն ուկրաինայում նա օգտագործում է վագների ենթադրենք իր քրեական տարերը ասենք վերաստանի դեմ օգտագործում է աբխազների նոսետների հայաստանի դեմ օգտագործում է օդեր բյուջանցներ են բայց դա բոլորը ռուսաստանի գաղութային պատերազմներ են։ Մենք ստացանք վերջերս մեկ օր առաջ հստակ պատասխան միացյալ ազգերից եւ դա կրկնեց նաեւ եվրոմեացան եվ եվ արտակին հարցերով եվ անձնակատարի ժոզեփ կներեք բորելը, որ այո Հայաստանը ստանալու է բոլոր ապաշտպանություն, անհրաժեշտ պարագաները եւ երաշխիքները, այսինքն ֆրանսիական զր ան մեխենանները կամ հոպը դ դերը առաջի օրինակներ են, բայց Հայաստանը կամ ցանկացած երկիր բանակով չէ որ ապաշտպանված են։ Նախ եւ առաջ երկրները ապաշտպանված են ռազմաքաղաքական դաշինքներով։ Եթե մենք ունենք դաշնակիցներ, ինչպեսի օրինակ ունի Իսրայելը, որի օկնության հասան 2 ավիագիրներ։ Մենք փաստանում ենք, դա ինչ է նշանակում։ Մուտավորապես այդ հիմա սկսում են անել Հայաստանի համար։ Եթե մենք ավելի շուտ մտահոգվել ենք, երբ որ Հայաստանը եվրոպական ցուսակցումը տարիներ շարունակ կամ մինչև ցուսակցություն դառնալը մենք ելի նույնն ենք ասում, ես ին ֆիլմերով, հոդվածներով, գրքերով, չի գիտեմ, ել ոնց ճառերով, հ հրապարակներում կամ նեղ շրջանակներում կառավարությանը, հանրությանը ասում է, որ դա լինելու է անխուսափելի և մենք չեն լսում, ծիզաղում էին, հեգնում էին, անիծում էին, այն ամենը այս ամենը եղավ։ Հիմա մենք ստանում ենք այդ երաշխիքները, այո, մենք կստանանք։ Եվ ոչ մի դեպքում Ադրբեջանը, այսինքն ես չեմ կարող բացառել խենթությունը, որ այո, կարող է Ալիևը, Գաշվիևան այն ինչ կդառնա Իրաքի անկի եւ իր երկրի իդիա գրի վերջին պատերազմ, որովհետեւ այո, մենք Ադրբեջանի հետ մեծ խնդիրներ չենք ունենա։ Անկամ առանց այդ բਾਰੇ փոխումների, անկամ այս վիճակում հայոց բանակը Ադրբեջանի մեն-մենակ շատ հագիստ տեղը կդանի, ես որպես պատերազմամցած մարդ եմ ասում։ Ակտումում турկական զրահ միավորումներ կան։ Այո, Եվերդողանը 1 տարով երկարացրեց խորթարանից քընտրեց։ Հա, բայց Թուրքիայի վրա նույնպես գործիկներ կան։ Միացյալ Նահանգները անդրադարձան դեպքում կգտնեն համոզիչ փաստարկներ եւ Էրդողանի համար։ Եվ երթին հարցը, պարոն խզմայլան, խաղաղության պայմանագրի հերանեկարները ինչ-որ սին են կհաջողվի Բրյուսելում կնքել խաղաղության պայմանագիր Ադրբեջանը կգնա այդ քայլին։ Ուշտաշուտ իհարկե ես չեմ կարող ժամկետը նշել, որովհետեւ ադրբեջանը գտնվում է երկու մեծ ճշմարների տակ, մեկը աջամիջոցների սպորտային լիգն արևմուտքից եւ դա շատ ռոյալ սպորտային լիգ է, որովհետեւ ադրբեջանը շատ ավելի փոքր եւ փխրուն հաղարակորդ է քան ռուսաստանը եւ աջամիջոցները հաշված օրերի ընթացքում ցնկ կը կբ, բերեն ադրբեջանը Եթե ղեկիր արվեն, ինչու չեն ղեկիր արում պատժամիջոցները, դա միք չէ ավելի բարդ հարց է, որովհետեւ արդեն 2 անգամ հրաժարվեց Ադրբեջանը գնալ։ Որովհետեւ կա երկրորդ ճնշում, երկրորդ ճնշումը Ռուսաստանի ճնշումն է։ Ռուսաստանը հասկանում է, որ եթե այստեղ չլինի պատերազմ, այստեղ չի լինի Ռուսաստան։ Ռուսաստաննի գույությունը այս տարածաշրջանում եւ հայաստանի տարածքում ապահովվում է միայն մեկ գործոն՝ դա պատերազմն է կամ պատերազմի սպառնալիքը։ Ահա ինչու եթե ոչ պատերազմ ուտես ալիևը չի գնում պատերազմի, արդեն մի քանի անգամ խուսափել է ուղի խარճակատումներից սահմանապակվելով տենց սիմվոլիկ ըհը ըրաժոկություներով ապա գոնա սպորտնալիկը ալիվա ներկայացնում են որտեվ պուտինը չի թողնում իրեն այդ սպորտնալիկից հրաժարվել եւ այնտեղ շատ խոշոր տեսական եւ քաղաքական շահեր կան, որոնք իրենց միավորում են։ Մեր խնդիրն է հիմա ամբողջ աշխարհին ու հանրություններին տարբեր ցույց տալ, որ իրականում մենք գործ ունենք ոչ թե Ադրբեջանի, այլ ռուս-ադրբեջանա-թուրքական դաշինքի հետ։ Մենք ոչ միայն հիմա ամաչում ամա ենք ասել, ես էլ դուք էլ հիմա ասում եք Ադրբեջանը կհարցակվի, թե չէ, բայց դուք շատ լավ գիտեք, որ Ադրբեջանը չէ, որ հարցակվում, այլ Ռուսաստանն է հարցակվում։ Իսկ Ռուսաստանը կանգնած է մենք հիմա Ղումրեում ենք ռուսական զորքերը հենց այստեղ են, FSB-ի զորքերը այստեղ են, ապոլիգոնը այստեղ է։ Դեսյունիկը մենեն ուզում դնել ռազմապազա։ Շատ բան են ուզում, իրենք Մեղրին եւ Գյումրին հիմա Հայաստանի ամենակարևոր կետերն են։ Սյունիկը հիմա ապաշտպանված է բավական քաղաքական առումով ապաշտպանված է, Գյումրին դեռան ապաշտպան է։ Մենք պետք է արևմուտքին ցույց տանք, որ երկրորդ լարման կետը որը պետք է երաշխիքներ ստանա, դա Գյումրին է, Գյումրիացիները, որովհետև յելքը Հայաստանից նաև Գյումրինն է լինելու։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ Հայաստանի արտաքին քաղաքականության շուրջ զրուցեցի Հայաստանի եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ։ Եթերում երկխոսության մասնակներ, հաջողություն։